Ողջույն, եթերում դասարան TV-ն է։ Ես Ժասմինան եմ։ Արևմուտքում ծառքա զարդն է։ Իտալիական եկեղեցին նշում է ծաղկազարդի օրը։ Ծաղկազարդը երեխ է, դեռևս շատ վաղուց եկած ծես է մեզ մոտ։ Մարդիկ այդ ծեսով որոշել են բնությանը, իրենց ուրախություն հայտնել, արդեն գարուն է եկել, որ հողը բերք տա մեզ, որ ծառերը ծաղկեն, հա՞։ Իսկ հետագայում արդեն դա նաև այլ կերպ է նշում։ Առաջին դասարանի սովորողներն իմանալով քոլեջի հետաքրքիր նախաձեռնության մասին առիթը բաց չթողեցին և ճանապարհ ընկան դեպի քոլեջ։ Շրջեցին քոլեջի լաբորատորիաներով, հետաքրքիր օր անցկացրին, եղան քոլեջի մարանում, պայմանավորվեցին, որ աշնան իրենք էլ են մասնակցելու գինի պատրաստելուն, բայց չմոռացան իրենց այցի նպատակը և բույս նվիրելու օրվա կապակցությամբ արևմուտքի լողափը գեղեցկացնելու համար բերեցին մաղլցող բաղեխներ։ Հենց նույն օրն էլ ծնկեցին։ Այսօր մենք ունենք լիքը հյուրեր։ Հետաքրքիր համագործակցային նախագծով են հանդես գալիս Սոնա Փափազյանն ու Աշոտ Տիգրանյանը։ Նրանք համագործակցում են ազգային փոքրամասնությունների հետ, որի շնորհիվ էլ 4-րդ ու 5-րդ դասարանի սովորողների և քրդական համայնքի միջև հետաքրքիր ընկերական կապ է ստեղծվել։ Այս շաբաթ հենց այս նախագծի շրջանակներում էլ հյուրընկալել էին Ճարճակիսի միջնակարգ դպրոցի սովորողները, շրջել էին կրթահամալիրով, մասնակցել տարբեր նախագծերի, ծանոթացել սեբաստացիական կյանքին, հասցրին ընկերանալ 4-րդ դասարանի սովորողների հետ և սովորեցին մեր ազգային պարերից, օրն էլ ամփոփեցին մայր դպրոցում, որտեղ էլ ներկայացան իրենց ազգային պարով։ Եթերում սեբաստացի ուսուցիչ Էջն է։ Բարև ձեզ, ես Մարիամ Խաչատրյանն եմ, այսօր ձեզ կպատմեմ, թե ինչպես եմ դարձել սեբաստացի ընտանիքի անդամը։ Սեբաստացի ընտանիքը համադրել եմ արդեն 3 տարի, սկզբում ընդունվել եմ այստեղ աշխատանքի որպես երկարացված ծորվա կազմակերպիչ, հետո աշխատել եմ որպես դասվար, հիմա այս պահին էլ աշխատում եմ որպես դասվար։ Կրթահամալիրի մասին իմացել եմ շատ վաղուց, դեռ երբ սովորում էի համալսարանում ուսանող տարիներին, հետո երբ ավարտեցի համալսարանը, ընկերուհուս խորհրդով դիմեցի կրթահամալիր աշխատանքի, քանի որ ինքն էլ էր այստեղ աշխատում, խորհրդվեց, որպեսզի ես էլ փորձեմ։ Երբ առաջին անգամ եկա կրթահամալիր, ինձ միանգամից գրավեց այստեղի ազատ, ջեմ մթնոլորտը, համակարգչային ուսուցումը միանգամից առաջին հայացքից ինձ գրավեց, որովհետև կային այստեղ շատ հետաքրքիր ինչ-որ երևույթներ, մեթոդներ, որոնք ես նախկինում տեսել էի միայն ինչ-որ արտասահմանյան հետաքրքիր ֆիլմերում, միանգամից գրավեց, դիմեցի և հաջողվեց, ընդունվեցի և այժմ էլ սիրով աշխատում եմ կրթահամալիրում։ Ցտեսություն, կհանդիպենք։